Առաջին EM-ը գրում է. Բալասանյանը մսխեց իր մարտական հեղինակությունը, նա լավ կաներ լռեր կամ էլ խոսեր Սերժ Սարգսյանի ժամանակ։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանը հերթական սկանդալային հարցազրույցն է տվել։ Եթե նախկինում Բալասանյանը բավարարվում էր ՀՀ նոր իշխանություններին ուղղված քննադատություններով, ապա իր վերջին հարցազրույցում ուղիղ տեքստով պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը րոպե առաջ պետք է հրաժարական տա։ Այժմ տուն պետք է գնա։ Կգա ժամանակը եւ կտեսնեք այս իշխանություններն ինչ վիճակի մեջ են դրել ժողովրդին։ Նրանք չեն հեռանալու, պետք է հեռացնել։ Պետք է ժողովուրդը սթափվի, պետք է պարտադրի, պահանջի, որ բոլոր падգամավորներն իրենց մանդատները առանց բացառության լինի իմ քայլը լուսավոր Հայաստանը, թե Բարգավաճ Հայաստանը վայր դնեն։ Այլապես վտանգված է համայն հայության գոյության հարցը։ 168 ժամի հետ զրույցում հայտարարել է Բալասանյանը։ Արցախի նախկին պաշտոնյան Փաշինյանին մեղադրել է նաև իր իսկ խոսքերով ասած ահաբեկչական խմբավորմանը աջակցելու մեջ։ Մենք տեսանք, որ Հայաստանի Հանրապետությունում այն ահաբեկչական խմբավորումը Սասնա Ծռերը վայելում է վարչապետի հովանավորությունը։ Ժամանակին մեր մեջ կային այդ կասկածները, հիմա արդեն պարզ դարձավ, որ Նիկոլ Փաշինյանը, երբ 2016 թվականին հայտնվեց ՊՊԾ գնդում, հետո մասնակցում էր այդ միտինգներին ի պաշտպանություն այդ զինված ապստամբների խմբի։ Նա համագործակցել է այդ զինված խմբի հետ, եւ վերջերս ահաբեկչական խմբի պարագլուխների հետ Փաշինյանի հանդիպումը վերջնականապես հաստատեց ու փարատեց այդ կասկածները։ Նույնիսկ նրանք, ովքեր գնահատում են Վիտալի Բալասանյանի ներդրումն Արցախյան պատերազմում, համարում են նրան լավ զինվորական, կարծում են, որ Բալասանյանը վերջին տարիների իր քաղաքական գործունեությամբ ու հայտարարություններով ամբողջությամբ փոշիացրեց իր անունն ու հեղինակությունը։ Արցախի քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի կարծիքով, որքան էլ մեծ է վերջինիս ներդրումը պատերազմում, քաղաքականության մեջ վերջինս ընդամենը էժան գործարքների գնացող է եղել։ Քաղաքագետ Տիգրան Գրիգորյանն էլ հիշեցնում է 2012 թվականին Վիտալի Բալասանյանի արած հայտարարությունները, երբ վերջինս որպես նախագահի թեկնածու էր առաջադրվել եւ բավականին մեծ հեղինակություն ուներ։ Ժողովուրդ, 2007 թվականին մենք բոլորս ձմերուկը կտրել ենք ու տեսել, որ այն խակ է։ Խակ ձմերուկը երկրորդ անգամ կտրելու իմաստը ո՞րն է։ Նորը կտրեք։ Այդ խակ ձմերուկի թիմակիցը դարձած Բալասանյանը այսօր Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է պահանջում, գրում է Գրիգորյանը։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, նույնիսկ պատահական չէ, որ Բալասանյանը հերթական աղմուկը բարձրացնում է Պուտինի Երևանյան այցելության օրը։ Իսկ ընդհանուր առմամբ, ըստ Շիրինյանի, Բալասանյանը լավ կաներ նման հայտարարություններ անելու փոխարեն պարզապես լռեր։ Բալասանյանը վատնում է իր կենսագրությունը։ Նա ցավալիորեն ծառայել է այն շրջանում, երբ Հայաստանում գողապետություն էր։ Հրապարակված փաստերից հետո Բալասանյանն ինչ էր ուզում, որ Սերժն իր ռեժիմով մնար։ Վարչապետը Միացյալ Նահանգներից հայտարարեց, ընտանիքով զբաղվել են Հայաստանի կողոպուտով։ Դրանից հետո պետք է լռեին, ընդհանրապես ոչինչ չխոսեին։ Հիմա ինչ ինֆորմացիայի հիման վրա է Բալասանյանը պնդում, որ Փաշինյանը հակահայկական պրոյեկտ է, ընդ որում հայերեն նախագիծ է, ոչ թե պրոյեկտ։ Մեր զրուցակիցն ընդգծեց Հայաստանում 2018-ի ապրիլ-մայիսյան տեղի ունեցածը բառացիորեն հայկական նախագիծ է։ Նախկին ռեժիմի կարկառուն ներկայացուցիչները վերջերս անընդհատ խոսում են ժողովրդավարությունից, դատարաններից, բայց իրենց խոսելը հիմք կունենար, եթե Սերժի ժամանակ այդ մասին գոնե մեկ անգամ ակնարկ արած լինեին։ Ես իրավունք ունեմ խոսել, իսկ իրենք ոչ։ Եթե Բալասանյանը խոսում է ժողովրդավարությունից, թող խոսեր նաև այն ժամանակ։ Քաղաքագետի դիտարկմամբ, որքան էլ մարդիկ դժգոհ են Նիկոլ Փաշինյանից, նախկին համակարգի վերադարձ չեն ուզում։ Թող ինքը ժողովրդի անունից չխոսա, ինքն ու իր մերձավոր միջավայրը փաստորեն չեն ընդունում հայ ժողովրդի համազգային ընդվզումը, նրանք դուրս են գալիս հայ ժողովրդի կամքի դեմ։ Եվ եթե այդպես է, իրենց համոզմունքներն այդպիսին են, պետք է առհասարակ քաղաքական բեմից անեանան։ Սերժին հավատարմորեն ծառայացները թող իմանան, ապստամբությունը յուրաքանչյուր ժողովրդի սրբազան իրավունքն է։ Շիրինյանը նշեց. Թովմա Ավքինացին ասել է. ժողովուրդը պարտավոր է ենթարկվել իշխանությանը, որովհետև իշխանությունը աստվածային ծագում ունի, բայց եթե իշխանությունն ապիկար է, ժողովուրդն իրավունք ունի պատժել ցանկացած իշխանության։ Ռուսական հեղափոխության համար կուրս ծեծողները թող այսօր օրինապահություն չխաղան։ Մերժիր Սերժինը ժողովրդի լոզունգն է եղել, ոչ թե Նիկոլի։ Իրենք հիմա ժողովրդին են դեմ գնում։ Ինքն ու մնացածները, անտեսելով մայիսի 2-ի ժողովրդական ընդվզումը, գնում են հայ ժողովրդի կամքի դեմ։
Շիրինյանը հավելեց Բալասանյանի կողմից որպես զինվորական ավելի ազնիվ կլիներ, եթե նա կոչ աներ ժողովրդից թալանածը վերադարձնել։ Թող ասեր բերեք այդ գողացած փողը դնենք բանակի զարգացման մեջ, բանակը ոտից գլուխ վերազինենք։ Ես չեմ կասկածում, որ մեկ առ մեկ պետք է պատժվեն։ Բալասանյանը կարող է ապացուցել, որ չեն արել, ինչու է մեղքի տակ ընկնում։